Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Барев дзес харгели хайренакиснер. Савок сорте айсур. Мен гетневум мен кайнписи вичаков, вор. Хишумем мим анциал етера. Анциал етери жаманак асети, вор. Ереванум линелу ем пайтюннер. Вор чен сахманапаквелу сюников, тавушов. Շատ ցավում եմ, որ ասել եմ, բայց երկու տարի է խոսում էինք այդ մասին, ու այդպես էլ եղավ, ու ոչ մեկ չի կարող ասել, որ սա լինելու է եզակին, քանի որ Սուրմալուից հետո եղավ նաև Ագրարային համալսարանում հրդե, եղավ Չարենցավանում հրդե, ես ուզում եմ պարզապես ձեզ ուշադրությունը ներկայացնել ամիս-ամսաթվերի վրա, խնդրում եմ բոլորը հաշվեք. 14, գումարած 08, գումարած 2022, հա, գումարած 22, ինչ եք ստանում վերջում, ժողովուրդ ջան, մի հատ արագ հաշվեք, ճիշտ է, 44, դեռևս պատերազմից հետո ես գնացի լայվ նյուզում եմ այդ հարցազրույցը, տվես սիմվոլիզմի մասին, գորշ գայլերը ոչինչ չեն անում առանց սիմվոլիստիկայի, կրկին 44, այդ ողբերգական, այդ սև 44-ը, 44 օր պատերազմ, 44 առաջի գերիների վերադարձը, հա, հիշում են 44 գերի, 44 աստիճանի անկյան, աստիճանի տակ էր, երբ որցի ձեռնակաբերդում 2019 թվականին նրանք լույսերը վառեցին և ասեցին ձեր անունները ուղարկեք, 44-րդ օրը տարվա 2019 Սանդվակեն, պատերազմից հետո, տարվա 44-րդ օրը եղավ պատերազմ, երկրաշարժ, ներեցեք, 1000 ներեղություն երկրաշարժ, փետրվարիտ այս երեքին, ով ա հիշում, հասկացանք, որ դա երկրաշարժ էր, քանի որ երկրաշարժ չեր, քանի որ տարվա 44-րդ օրներ կրկին սիմվոլիստական ինչ-որ պայթյուն էր, հիմա կրկին 44, սիրելի հայրենակիցներ, և չմորանանք ասենք, որ Սուրմալու, հա, Մայրամ Աստվածածին, կրկին ռիտուալ, խաղո օրհնեքի օրն ա եղել, մեր ազգի համար Սուրպոր, և ոնց հիշում ենք Լեոնիդ Ազգարդյանի և Մոնթեի Ծննդյան օրերը, նրանք վերադարձրեցին Քարվաճարն ու Ջրականը, ամսի 9-ին, նոյեմբերին, Թուրքի դրոշի օրը վերադարձրեցին կապիտուլյացիան ստորագրեցին, այսինքն ինչ արվում է սիմվոլիզմով, ռիտուալներով. Հարգելի հայրենակիցներ, մենք լավ հասկանում ենք, որ տվյալ իշխանությունը երբևից է մեզ համար ոչ մի բարերար ելքեր, ոչ մի բարերար ազդակներ, ոչ մի լավ բան մեր ժողովրդի, մեր հայրենիքի համար չի անելու. Ուրեմն շատ եմ խնդրում, նախ ուզում եմ շնորակալությունս հայտնել բոլոր կամավորներին, բոլոր այն մարդկանց, տղաներին, տղամարդկանց, ովքեր եկան որպես կամավորներ և օգնեցին, որպիսի Սուրմալոյի աշխատանքները ավելի արագ կատարվեն։ Շատ շնորակալ եմ ձեզ, հարգելի հայեր։ Այսօր մենք եվս համոզվեցինք, որ երբ հայը գտնվում են նեղ վիճակում, նրանք պրծքվում են և գալիս են մեկը մայքին օգնելու։ Շնորակալ են բոլորիցը, ձեր մարդ, ձեր հայ տեսակի համար բոլորիցը շնորակալ են, որ այնտեղ էիք, որ այդ վիճակին չթողեցիք մենակ ձեր հայրենակիցներին։ Հիմա կրկին անգամ ուզում եմ ասել, որ ես չեմ կարծում, որ այս ամեն ինչը վերանալու է և չի կրկնվելու, քանի դեռ այս իշխանությունը նստած է, քանի դեռ նրանց մենք չենք անել, շարունակվելու է ամենը և ահաբեկչությունները, և ոչ մեկս չենք կարող դրադեմ առնել, եթե մենք չբռնցվենք։ Ես նայում եմ այդ երեխուն նկարին, այդ փոքրիկի նկարին, ես նայում եմ մոր նկարին, ես խենթանալ կարելի է, հայեր ջան, այդ երեխին նայում ես հրեշ տակ, մայրը գնացել էր, որ խնդրեմ դուրը կփակեք, աղմուկա, մայրը գնացել էր երկրորդ բալիկի համար մանկան պարագաներ վերցնելու, բայց կրկին ընտանիք որ փացավ,
Բայց կրկին բալիկը չմեծացավ։ Եվ երբ այդ աղջկա եղբայրը եկել է Սուրմալուի բակ և խոսում է, և իրավունքներն է պահանջում, խոսում է իր քույրերից, խոսում է իր քրոջ զավակից, այնտեղ տակը կոմենթ եմ տեսնում, գրած է, սա ռոբա սերժականն է, մի հավատացեք, լավ դուք ձեր խելքը թռցրել եք։ Ինչպես կարելի է այս օրերով մարդը իր կորցրել է երկու քույրերին, մարդը կորցրել է հիասքանչ այդ բալիկին, նայում եք են, որ լույս, պայծառ, հրեշտակ, ոնց կարելի է նման ստոր գտնվել, նման չար գտնվել, դուք մարդ եք, արդյոք դուք իրավունք ունեք մայր կոչվելու, դուք կին էր գրողը, դուք մայր եք, դուք կին կոչվելու, դուք մայր կոչվելու իրավունք չունեք տիկին, ով եք դուք, ինչ իրավունքով եք մարդկանց այսքան վիրավորում, այսքան ատելություն որտեղից ձեր մեջ, որտեղից այսքան նախանձ, այսքան չարություն ձեր մեջ, ինչքան կարելի է այս օրով էլ չարություն սերմանել, չարություն ցանել, այս չարությունից են այս ամեն ինչը, ձեր չարությունից։ Անգամ անդիմադիրները, ես նայում եմ հաճախ մեր ինչ կոմենտներ են դնում, շնորհակալ եմ նախասեմ են մարդկանց, ովքեր տեսակս հասկացել են, հոգիս հասկացել են և բոլոր այդ վատ կոմենտ գրողներին չեն հավատում, շնորհակալ եմ նաև վատ կոմենտ գրողներին, որ ճանաչեցի ձեր տեսակը, շնորհակալ եմ ձեզ այնց, քանի որ մենք ձեզ էլ ճանաչեցինք, բայց ցեղ շպրտելուց հիշեք, որ ցեղը մնալու է ձեր ձեռքերին, իսկ հայրենիքը փրկելու համար բոլորս ենք պարտավոր ոտքի կանգնել, բոլորս, եթե մենք երբեք չենք միացել սովորական օրերին, բայց նման օրերին մենք պարզապես պարտավոր ենք, ինչպես եղել է 16 թվականին, ինչպես եղավ 20 թվականին, Սփյուռքը բոլորը ինչպիսի հա օգնություն ցուցաբերեց, ոնց էին ուզում բոլորը գային, օգնեին, ինչպես Սուրմալուին, տեսանք ոնց էին օգնում, երկրաշարժին, տեսանք ինչպես էին հասնում բոլոր քաղաքներից, նույնն էլ պիտի լինի այսօր, սիրելի հայեր, սիրելի հայրենասերներ, սիրելի գիտակից իմաստ, խնդրում եմ ձեզ, մի լսեք պառակտիչներին, մի լսեք ցածր ճահճում բնակվող հոգով էժան տեսակներին, մի կարդացեք նրանց չար կոմենտները, հայրենիքն է պետք փրկվել, այլ ընտրանք չկա, ու եթե դուք չեք ուզում կրկնվի նման աղետներ, եթե դուք այն ցավ ապրեցիք, ինչ ես, ինչ մեզնից բոլոր, յուրաքանչյուր շատերը, ուրեմն պիտի միասին ամեն ինչ անենք, որ այս ոհմակին հանեն, քանի որ նրանց էներգիան արդեն արյուն բերող, նրանք իրանց էներգիայով արդեն միայն արյուն են բերում, նրանք արյունից բացի ոչինչ չեն բերել հայի համար, իրանք այն կարգի թուլացրեցին ամեն ինչը, որ Ալիևը այնտեղ կարողանում է հոխոր տալ, մեզ վախացնել, սակայն մեկը չկա հելնի Ասիայի պրիդուրըք, ուբլյուդըք, մի իշո նապոմնիմ ձիբե նժդե, մոնթե, Անդրանիկ, մի իշո սվիրնյոմ ձիբե շեյու, մրայս տի պագանը, եթե թուրկ կլնի մեջներդ, որտև տեսնում հա թուրքերել են մտնում, տվեք թող լսի տականքը, որ Իրան էստեղ սպասում են ռևանշիստները, փորձի մի քայլել արա, վիզըդ վրայից հետ կպոկեն Ալիև, դու չես մարսելու, ոչ մի բան, տղերքի այդ գլխատումից կսաց, ոչ մի բան չես մարսելու, ազգիս անեցքն ու լուտանքը քո վրա էլ ա, հայ դավաճանների վրա էլ ա, բոլորդ պատասխան եք տալու։ Ինչ վերաբերվում է օգոստոսի 23-ին, միանշանակ ես միանալու եմ Էդգար Ղազարյանի կոչին, ես դուրս եմ գալու, քանի որ այսօր չեմ կարողանում տեղս նստել, որովհետև հասկանում եմ, մենք բոլորս իրավունք չունենք լռելու, մենք իրավունք չունենք հետ կանգնելու, մենք իրավունք չունենք հայրենիքը այս պահին լքելու, խնդրում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, ովքեր այսօր ճամպրուկները հավաքել եք, որպիսի ընդմիշտ հեռանաք հայրենիքից, մի արեք, մի թողեք Հայաստանը հեռացեք, Հայաստանը այս պահին նման է ձեր հիվանդ ծնողին, ձեր անդամալույց երեխային, ինչպես եք թողում այս պահին Հայաստանը հեռանաք, չի կարելի այսօր հեռանալ, իսկ այն մարդիկ, ովքեր ընտրել են Նիկոլ ու հեռանում են, իրանց պարանոցից բռնել ապետ ու զորով էստեղ նստացնել, թող վայելեն իրանց մաշկի վրա, իրենց դրախտային ընտրությունը,
իրանց հզոր փրկչի կառավարած դրախտ երկիրը։ Երբեք նախկինում Ալիևը չի կարողացել իրան նման հոխորտալից ձևով, իրան նման սանձարձակերպով պահել։ Կրկին մեկ անգամ ևս ուզում եմ ասել նժդեհի խոսքերը. Ուժն է ծնում իրավունք։ Լինենք այնքան ուժեղ, որ արևի տակ մեր ապրելու իրավունքը մենք ինքներս պահպանենք։ Ուրեմն միասին, սիրելի ժողովուրդ, քույրեր, եղբայրներ, միասնական ուժերով ոտքի ելնենք, փրկենք հայրենիքը, ազատագրենք հայրենիքը ներքին թուրքից, թշնամուն, դրսի թշնամուն, տականքին տրորելը շատ կարճ կտևի։ Ուրեմն միասին հանենք ներքին թուրքից, ազատենք Հայաստանը ներքից, ներքին և արտաքին թուրքից։ Սիրում եմ ձեզ։ Շնորհակալություն։